վարչապետ Վահագն Գրիգորիոսյան, քաղաք Երևան Շինարարների փողոց, մասնագիտության պատմնապուշ, աշխատում եմ Art Dental կլինիկայում ստոմատոլոգ։ Հարցս հետևյալն է. ինչպես եք պատկերացնում Արցախային ինտեգրացիան Ստեփանակերտում։ Շնորհակալ եմ հարցի համար։ Եթե դուք նկատի ունեք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների վերադարձը Լեռնային Ղարաբաղ, եւ այդ թեման նաեւ տարբեր հարթակներում, այդ թվում միջազգային քննարկվում է, ես այդ թեմայի առնչությամբ քննարկումներ ունենալով եւ նաեւ վերլուծելով հասկանում եմ, որ այսօրվա դրությամբ այդ վերադարձը իրատեսական չէ, ինչու, որովհետև սեպտեմբերի 19-ից հետո ստեղծված այն իրավիճակը, որը Լեռնային Ղարաբաղի մեր քույրերին և եղբայրներին ստիպեց հեռանալ Լեռնային Ղարաբաղից, էթնիկ զտման այդ միջավայրը և քաղաքականությունը չի փոխվել, և հետևաբար, եթե մարդկանց վերադարձը այսօր այս պայմաններում իրատեսական լիներ, նրանք այնտեղից ընդհանրապես չէին հեռանա։ Եվ այս առումով ուզում եմ ես նաև ևս մեկ անգամ վերահաստատել, որ մեր քաղաքականությունը հետևյալն է, եթե մարդիկ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերը և եղբայրները իրենց հայրենիք, իրենց ծննդավայր վերադառնալու հնարավորություն չունենան, մեր քաղաքականությունն այն է, որ մենք ամեն ինչ անենք, որ նրանք մնան Հայաստանի Հանրապետությունում և չարտագաղթեն Հայաստանի Հանրապետությունից, և որոշ ժամանակ անց այդ բռնի տեղահանումից հետո մենք տեսնում ենք, որ Հայաստանից հեռացող Լեռնային Ղարաբաղցիների ահագին մեծ հոսք կա, բայց իհարկե դա մեզ անհանգստացնում էր, բայց հետո մենք նաև կռահում էինք, որ մարդիկ ուղղակի երկար ժամանակ ճամփորդելու հնարավորություն չեն ունեցել, գուցե գնում են Ռուսաստան, Եվրոպա, այլ երկրներ իրենց հարազատներին այնտեղ գտնվող տեսակցելու, և մենք հետո տեսանք իրոք հետ հոսքը, և հիմա ըստ էության արձանագրում եմ, որ շոշափելի արտագաղթային միտումներ Լեռնային Ղարաբաղի մեր քույրերի և եղբայրների շրջանում չկան, և այդ առիթով ուզում եմ իմ գոհունակությունը արտահայտել, և նաև շնորհակալություն ասել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերին և եղբայրներին, որ առաջինը ըմբռնումով են մոտենում, որ այս իրավիճակում մենք ամեն բան անում ենք, այսինքն արձագանքում են դրանով, և երկրորդը մեր խնդիրն այն է, որ մենք մեր քաղաքականությունները զարգացնենք այնպես, որ մի X կետից Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, հույս ունեմ շուտով Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների մեծամասնությունը քաղաքացիության համար կդիմի Հայաստանի Հանրապետության, քաղաքականությունները լինեն հավասար, և նրանք լիարժեք ներգրավեն և ներգրավեն հայաստանյան կյանքին, էլի եմ ասում այն պարագայում, եթե Լեռնային Ղարաբաղ վերադառնալու օբյեկտիվ հնարավորություն կամ ցանկություն չեն ունենա։